Սիրելի բարեկամներ, 2021 թիվն էլ ենք ավարտում։ Դե պատկերացնում եք, ես ինչքան տարիներ եմ այդպես ավարտել, բայց չեմ կարողանում բրցնել այդ սովորությունից, որ ամեն տարվա վերջում ուզում ես ամփոփել։ Քանի որ մենք աշխատում ենք առողջապահական համակարգում եւ 2 տարի է արդեն առողջապահության համակարգը աշխատում է սուպեր լարված ձևով, շատ ճիշտ է այդ ամփոփումը անել պատասխանատու անձերի հետ եւ այսօր մեր հյուրն է առողջապահության նախարարի առաջի տեղակալ Լենա Նանոշյանը։ Բարև ձեզ, Տիկին Նանոշյան, մենք ասում ենք տարվա վերջ, նոր տարի, բայց դե բժիշկները գիտեք, նոր տարի չունեն, չի բացառում, որ հենց այս նոր տարվա ժամանակ մենք ունենանք խնդիրներ աշխատանքի հետ կապված եւ լինենք զբաղված, բայց հարցը դա չի, ամբողջ ժողովուրդը նոր տարի է տոնում, բոլորը ուզում են, որ ամեն ինչով վատ է եղել մնա փորձանքները ոնց որ ասած հին տարվա մեջ, նոր տարվա մեջ ամեն ինչ լինի լավ, բայց ամեն դեպքում մենք ունեցել ենք այսա երկրորդ տարին, կարելի ասել, որ շատ լարված տարի էր առողջապահական համակարգի համար։ Կարող եք բնորոշեք այս 20 թիվը, 21 թիվը, ինչպես սենց եկավ ու ուր մենք հասանք այս պահին։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերքի համար, միշտ այս նմանատիպ հրավերքները մեզ համար եւս մեկ անգամ հնարավորություն են դոկտոր Դավիթ, որպեսզի մենք կարողանանք նաեւ զրուցել եւ մեր բնակչությանը այն բոլոր տեղեկատվությունը, որ կուտակվել է ամիսների ընթացքում, տարվա ընթացքում հաղորդել նաեւ իրենց եւ իհարկե տարբեր հանդիպումների ժամանակ փորձում ենք այդ տեղեկատվությունը տեղափոխել իրենց նաև դաշտ տեղեկացնել, բայց այս էլ է շատ լավ հնարավորություն, որպեսզի ամփոփենք միասին։ Տարին իրոք շատ դժվար սկսվեց եւ արդեն երկրորդ տարին էր, երբ որ առողջապահական համակարգը բավականին ծանրաբեռնված աշխատեց նաև կորոնավիրուսային հիվանդության համավարակի ուղղությամբ Եվ ցավոք սրտի տարվա սկզբից երևի գարնանից արդեն կարելի է ասել մենք ունեինք կանխարգելիչ միջոցը հասանելի մեր բնակչության համար այն է պատվաստանյութը COVID-ի դեմ Սակայն ցածր այդ պատվաստումների արդյունքում մենք աշնան ամիսների ընթացքում ունեցանք բավականին մեծ ալիք, քանց թե կարելի էր ունենալ համեմատելով մյուս եվրոպական երկրների հետ, եթե իրենց այդ պատվաստումների շեմը տեսնենք, թե ինչքան բարձր էր, իրենց մոտ չնայած ալիքներ եղան, սակայն հոսպիտալացումը եւ մահերը բավականին ցածր էին։ Ներկա պահին որոշակի առաջընթաց ունենք պատվաստումների այդ ծածկույթով, բավականին մեծաքանակ մեր բնակչությունը արդեն իսկ պատվաստվել է, կարելի ասել, որ շուտով կմոտենանք 1 միլիոն այդ նշաձողին, որ ստացած կլինեն մեր բնակչության 1 միլիոնը, արդեն ստացած կլինի առաջին տեղաչափը, Երկրորդը բավականին իհարկե նորից առաջ է գնացել մոտավորապես 600,000 բնակչություն արդեն իսկ երկրորդ տեղաչափն է ստացել եւ սրանով ուզում եմ կոչ անել բոլոր նրանց, ովքեր մինչ այժմ չեն ստացել իրենց պատվաստանյութը, իրենց հասանելիք պատվաստանյութը, որը որ իրենց կօգնի չհոսպիտալացվել հիվանդության դեպքում ծանր հետևանքներ չունենան, բայց նաև չփոխանցել այդ վիրուսը նաև իրենց հարազատ։ Տիկին Նանոշե, ես քանի որ շատ մարդկանց հետ եմ շփվում, ես նկատել եմ փոփոխություն թեկուզ հարցերում։ Առաջ մի քիչ sense միշտ որպես դեմ, չուզելով եւ այլն, հիմա ամենաշատ հարցը որ տալիս են, որով պատվաստվեմ, շատերը ասում են երկրորդ անգամ պատվաստվում, երկրորդը ոչ թե այն առաջի երկրորդը որ դուք ասում եք, այլ ռևակցինացիա անեմ թե չէ, բուստինգ անեմ թե չէ, բուստերայինը եւ այլն, այսինքն ես ինչ որ մի հատ այսպեսի որակային փոփոխություն տեսնում եմ արդեն եւ ինչքան ավելի շատ մարդ պատվաստվի, ասեմ ձեզ Տիկին Նանոշյան, այդքան մենք կունենանք արդեն հետևորդներ, որտեղ անգամ նա ով որ դեմ էր, պատվաստելուց հետո տեսնում ա որ ոչինչ չեղավ, շատ լավ է իրան զգում եւ ինքը իրան սկսում է պաշտպանված զգալ, ինքը դառնում է նույնպես մերպես քարոզիչ։ Լավ, Տիկին Նանոշյան, ասեք, այդքան ամեն ինչը ծանր է, ես քանի որ եղել եմ կողքը, աշխատել եմ ինչքան կարող եմ, քարոզեմ եւ այլն, այդ ամեն ինչը ոնց որ ասած տեղյակ եմ, բայց այնուամենայնիվ համավարակ է դա բնական ինչ-որ մի բան է, մեղավորներ ման գալ պետք չի, այնուամենայնիվ մեր համակարգը
ինչքանով կարող ենք ասել, որ ինչում ինքը թերացավ, ինչ չեղավ ու ինչ մենք ընդհակառակը ստացանք, ինչում մենք հիմա մեզ ավելի վստահ զգում։ Առաջի օրվանից են սկսած 2020 թվականի իհարկե համակարգը այն բոլոր ուղղություններով, որտեղ որ մենք թույլ էինք կամ պատրաստ չէինք, կամ նաև տեղեկատվության սղություն ունեինք, կապված քանի որ վիրուսը նոր էր, չգիտեինք ինչպես պետք է պայքարել, իհարկե մենք աշխատանքներ ուղղել ենք, որպեսզի համակարգի այդ թույլ մասերը ուժեղացնենք, որպես օրինակ կարող եմ բերել օրինակ վակցինացիան։ Առաջի օրվանից երբ սկսեցին կորոնավիրուսային հիվանդության դեմ պատվաստանյութերը, իհարկե մեր հզորությունները շատ ավելի փոքր էին։ Մենք օգտագործում էինք միայն պոլիկլինիկաներում առկա են փոքր իմունիզացիայի կաբինետները, որոնք որ օրական չէին կարողանա մեծ թվաքանակ ապահովել, բայց օրեցօր մենք այնքան մեծացրեցինք այդ հզորությունները, ոչ միայն շարժական խմբերի, այլ նաև իմուն կաբինետների այդ մարդկանց մեծացման թվաքանակի շատացրեցինք, կաբինետներ շատացրեցինք, լրացուցիչ բժշկական հիմնարկներ ընդգրկեցինք, որ այսօր մենք կարող ենք օրական մինչև 26-27 հազար պատվաստում անել։ Եվ մենք ունեցել ենք նման օրեր, երբ որ այդ մեծաքանակ պատվաստումներ ենք արել։ Նմանապես նաև այլ ուղղություններով մենք իհարկե այս համավարակը ցույց տվեց, թե մեր համակարգը որտեղ էր։ Օրինակ, որպես մեկ ուրիշ օրինակ կարող եմ բերել լաբորատորիաների հզորությունները, որ սա մեծ թափ հաղորդեց, որպեսզի լաբորատորիաները նույնպես զարգանան։ Մյուս ուղղությունը օրինակ ինֆեկցիաների դեմ ընդհանրապես պայքարը հիվանդանոցներում, բուժ հիմնարկներում, տարբեր այլ հիմնարկներում երբևիցե մենք չէինք կարող մտածել, որ եթե մարդը հիվանդ լինի, օրինակ գրիպով, կարող է դիմակով գալ աշխատանքի, բայց մենք այսօր կարող ենք ասել, որ հասել ենք ինչ-որ մի մակարդակի, որ մարդիկ գոնե մշակույթի, այսինքն մշակույթն են մարդկանց վարքագիծն էլ փորձեցինք, կարծես թե փոխվեց եւ այս վերաբերվում է ոչ միայն դիմակ կրելուն, այլ հուսանք, որ մնացած հանրային առողջապահական հարցերում նույնպես մարդիկ արդեն կկարողանան ավելի հեշտությամբ այդ վարքագիծը իրենց փոխել, հասկանալով այդ նույն հանրային առողջապահական վտանգների մասին եւ այլն։ Մյուսը գիտական ուղղվածությունները, գիտեք, այս բավականին արագ զարգացող ու նաև անորոշ հիվանդության, անորոշ վիրուսի պարագայում շատ կարևոր էին տարբեր գիտական հետազոտությունների իրականացումը։ Իհարկե աշխարհի տարբեր երկրներում դրանք իրականացվում էին եւ մենք շատ օպերատիվ կապի միջոցով կարողանում էինք այդ տվյալները նույնպես ձեռք բերել եւ օգտագործել մեր որոշումների կայացման գործընթացում, բայց ես ուրախությամբ կարող եմ նշել, որ մեր տեղական մասնագետները, գիտական ինստիտուտները, մասնագետները, խմբերը գիտական նույնպես որոշակի քայլեր արեցին, որոշակի նաև հետազոտությունների արդյունքներ մեզ ներկայացրեցին, որը նույնպես մենք հաշվի էինք առնում։ Մեծ թափով զարգացավ էլեկտրոնային առողջապահությունը, որը որ մինչև այդ իհարկե զարգացման իր փուլերից մեկում էր, բայց մեծ թափ հաղորդեց, այսինքն իհարկե համակարգը այս 2 տարիների ընթացքում շատ ծանրաբեռնված էր աշխատում, որովհետև ես մեր քաղաքացիներին ուղղակի բացատրեմ, որ այն բոլոր աշխատանքները, որ մինչև այդ կատարվում էին, այն ընթացիկ աշխատանքներ մենք շարունակում էինք դրանք պահպանել, նույնպես շարունակել, պայքարում ենք կորոնավիրուսային հիվանդության դեմ եւ նոր մի ուղղություն ուժեղացրած մտցրեցինք, դա վակցինացիան էր կոവിഡ്ի դեմ, բայց միաժամանակ մենք փորձում էինք ընթացիկ նաեւ տարբեր ռեֆորմների միջոցով բարելավել ավելի ու ավելի համակարգի աշխատանքը, բայց իհարկե սրանով չի ավարտվում։ Հիմա մենք ունենք նաեւ քաղաց դասեր, օրինակ ինչքան կարեւոր է առողջության առաջնային պահպանման դերը։ Այս ամբողջ ինֆեկցիաների դեմ պայքարում տարբեր արտակարգ իրավիճակներում ամբուլատոր, այո, ոնց որ sense էր կամ հիվանդանոցում ես կամ առանց բուժման ես, ինչ որ sense մի հատ վիճակ էր։ Հիմա տենց չի։ Հիմա ընդհակառակը շատերը ամբուլատոր բուժում են ստանում։ 80-90% հիվանդների ամբուլատոր բուժում են ստանում եւ սա նոր թափ հաղորդեց նաեւ առաջնային օղակի պոլիկլինիկաների ու ամբուլատորիաների զարգացման համար եւ այսօր
Չնայած մինչ այդ նույնպես մենք որպես գերակա ուղղություն ընտրել էինք առողջության առաջնային պահպանման օղակի կամ ինչպես ասում են պոլիկլինիկաների զարգացումը, բայց հիմա ավելի մեծ թափով սկսեցինք աշխատել այդ ուղղությամբ, բուժաշխատողների տարբեր դասընթացների իրականացման, սարքավորումների հագեցման եւ այս ուղղությունը մենք առողջապահության նախարարությունը պահպանելու է եւ զարգացնելու է համակարգ, հասկանալով, որ ցանկացած արտակարգ իրավիճակ լինի թե չլինի կամ առօրյա մեր կյանքում իհարկե այս օղակի դերը ամենամեծ նշանակությունը ունի եւ այս օղակն է որ ամենամեծ բեռը իր վրա պետք է վերցնի ոչ միայն հիվանդության դեպքում վարելու հիվանդությունը, այլ նաև կանխարգելելու այդ հիվանդությունների առաջացումը, թե վաղ հայտնաբերման, թե մարդկանց հետ այդ կանխարգելիչ ուրեմն աշխատանքները տանելով։ Տիկին Նանուշա, մի բան էլ ես ասեմ, այս սկզբում ամենավտանգը ինչն էր ամենասկզբում, որ հանկարծ կարող է հիվանդների թիվը, որոնց պետք է ստացիոնար օգնություն շատանա, էքսպոնենցիալ ձևով է գնում, չէ՞, համաճարակը, եւ տեղ չլինի եւ մարդիկ ինչպես որոշ երկրներում եղավ։ Մենք կարողացանք դա հաղթահարենք, մեզ մոտ գրեթե չեղավ տենց բան, բայց հիմա ես ոնց հասկանում եմ, համակարգը այնքան ճկուն է արդեն, հերիքը արդեն համաճարակաբաններն ասեն, որ ալիք է եկել, դուք կարողանում եք հաշվարկել դա ինչքան տալու է հիվանդ, դա ինչքան կլինի մոտավորապես ստացիոնարի պահանջ եւ վերապրոֆիլավորումը զուգահեռ ձևով արվում է եւ մենք չենք լսում, որ ինչ որ մեկը մնաց առանց բուժման, ճիշտ է, դա էլ է շատ կարեւոր։ Շատ արագ է, բայց այդ աշխատանքների, այո, բայց այդ աշխատանքն այդ ամեն ինչի յետևում բավականին մեծաքանակ աշխատանք է իրականացվել։ Այդ ամբողջ անձնակազմը եւ դասընթացները եւ պրոտոկոլները եւ ներհիվանդանոցային այդ ինֆեկցիայի տարածման խնդիրը, բոլոր հարցերը իրանք մի հատ դասընթացներ են անցել, հագեցվել են համապատասխան սարքավորումները, որպեսզի կարողանան կորոնավիրուսային հիվանդությամբ հիվանդների բուժեն, տրիաժի կենտրոնի աշխատանքներն է իրականացվել, կովիդ շտաբ օգնության աշխատանքներն է կազմակերպել, այդ աշխատանքներն է, որ այսօր թույլ է տալիս շատ սահուն, այո, շատ սահուն, երբ որ մենք արդեն կանխատեսում ենք, որ բարձրացում ենք, մենք ունենք որոշակի ցուցանիշներ եւ կարող ենք կանխատեսել, թե մոտակա 1 ամսվա ընթացքում ինչպիսին է լինելու, բացել այդ հիվանդանոցները, միացնել կովիդ բուժմանը եւ հետո երբ որ թվերը նվազում են, արդեն իրենց նորից վերադարձնել իրենց ուրեմն ընթացիկ աշխատանքներին։ Այս օմիկրոնը, որ հիմա մենք լսում ենք, ես չեմ կարծում, որ Հայաստան դա չգա։ Մենք օրինակ նախորոք իմանալով, որ չեմ ասում շատ ծանր է ինքը շատ վտանգավոր է թե չէ, բայց ինչ որ մի նոր բան է, մենք ինչ ենք անում, որ փապկացնենք այդ պահը, որ ճիշտ վարվենք, որպես ասենք թե ինչ որ մի վարակի։ Գալիս է վարակ, որը օտակաթիլային է։ Մենք այն աշխատանքները, ինչ որ մինչ այժմ իրականացնում ենք, շարունակում ենք իրականացնել, դա սահմանների վրա պարտադիր տեստավորման պահանջն է եւ գիտեք, որ որոշակի կատեգորիաներ ազատված են, օրինակ, եթե պատվաստված է անձը, մենք ազատում ենք այդ պահանջից, բայց այդ հնարավորությունն է տալիս նվազեցնել ռիսկը դրական հիվանդ մարդկանց մուտքը դեպի ուրեմն սահմանով անցնելու համար։ Բայց մյուս աշխատանքները դա առաջի հերթին վակցինացիան պատրաստելու մեր մարդկանց այդ հանդիպմանը վիրուսի հետ արդեն հայտնի է, որ պատվաստումը բավականին արդյունավետ է եւ ավելի վերջնական տվյալներին իհարկե սպասում ենք, բայց միևնույն է մեր բնակչության մենք շարունակում ենք հորդորել, որ պատվաստանյութը դա միակ լուծումն է այս հիվանդության դեմ պայքարում եւ միշտ ենք առաջին օրվանից մենք շեշտադրել ենք, որ այն նվազեցնում է հոսպիտալացումը եւ նվազեցնում է մահերը եւ եթե մենք նայենք նաեւ այսօրվա մեր վերլուծական թվերը, ապա մեր հիվանդանոցներում դրական դեպքերը, ինտենսիվ թերապիայի բաժանմունքում գտնվող հիվանդների 95% դրանք չպատվաստված անձինք են։ Այսինքն, եթե իրենք պատվաստված լինեին, եթե մենք այսօր ունենք ամբողջ բուժման մեջ գտնվող 7000-ից քիչ ավել անձ, այսինքն իրենց 95%-ը կարող էր ընդհանրապես հիվանդ չլիներ կամ հոսպիտալացվածների 95%-ը կարող էր չհայտնվել հիվանդանոց, եթե իրենք պատվաստված լինեին։ Մյուս ուրեմն կանխարգելիչ միջոցառումները բացի պատվաստումից մենք արդեն սկսել ենք երրորդ տեղաչափի կամ բուստերների քաղաքականությունը եւ այն բոլոր անձինք, ովքեր որ 6 ամիս եւ ավել առաջ են պատվաստվել, իրենք կարող են ստանալ իրենց երրորդ տեղաչափը։
Հաջորդը մենք անպայման դիմակների քաղաքականությունն ենք պաշտպանում, որպեսզի մարդիկ մանավանդ փակ տարածքներում անպայման դիմակ գրեն։ Մենք առանց դիմակի ենք ինչու, որտեղ մենք սուպեր պատվաստված ենք համել մեր հեռավորությունը թույլ տալի, որ մեր հեռուստադիտողը չասի վայ, տես իրանք ասում են չեն անում։ Մենք իրականում ներսը ման ենք գալի դիմակով։ Եվ փակ տարածքներում եւ անպայման դիմակի գրումը, որը որ ապացուցված է, որ կանխում է վարակի տարածումը, նվազեցնում է եւ եթե դիմակով շփվես մարդկանց հետ, նույնիսկ հիվանդ մարդու հետ, դու չես վարակվի։ Եվ այսօր կարևոր է դա շարունակել, քանի դեռ նոր շտամեր են ի հայտ գալիս։ Մյուսը ձեռքերի հաճախակի լվացումը եւ փակ տարածքների հաճախակի օդափոխության իրականացումը, որը նույնպես օդափոխության միջոցով մենք կարողանում ենք այդ վիրուսներից փակ տարածքներին, որոնք որ օդում են, ձերբազատվել, դա նույնպես շատ կարևոր հանգամանք է կանխելու այդ տարածումը։ Տիկին Նանուշյան, այս վերջերս դուք երկու գիտաժողովի տենց ոնց որ մասնակցեցիք, մեկը Ժենևայում էր, մեկը Սանկտ Պետերբուրգում, կարող եք ասել ինչ նոր բան դուք լսեցիք արդեն համաշխարհային մակարդակով եւ համեմատելով մենք ինչ մոտիկության ենք դրան, համահունչ ենք գնում, թե շատ սովորելու բան ունենք։ Հենց առաջի օրվանից էլ սկսված մենք շատ սերտ աշխատել ենք բոլոր երկրների հետ եւ առողջապահության համաշխարհային կազմակերպության, այո, շատ սերտ աշխատել ենք, բայց հենց առաջին օրվանից, երբ որ ի հայտ եկան այդ դեպքերը հայտարարվեցին Չինաստանում, մենք մի քանի անգամ տեսակապով հանդիպումներ ենք ունեցել Չինաստանի մեր գործընկերների հետ, մեր բժիշկներն են մասնակցել այդ հանդիպումներին հասկանալու համար ինչպիսի հիվանդություն է, ինչ աշխատանքներ են իրենց կողմից իրականացվում, հաջորդիվ արդեն նմանատիպ հանդիպումներ իրականացվել են հունվարից սկսած արդեն մեր տարածաշրջանի երկրների Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի հետ, պարբերաբար Վրաստանի հետ, Իրանի հետ ենք ունեցել հանդիպումներ եւ իհարկե եվրոպական երկրների հետ, այսինքն այնքան ակտիվ ենք այդ հանդիպումները իրականացրել, որ ցանկացած նոր քայլ, քաղաքականություն, ստրատեգիա մենք կարողանանք անմիջապես նաև օգտագործել մեր երկրում։ Իհարկե, եղել են փոփոխություններ քաղաքականության, բայց այդ նմանատիպ փոփոխություններ իրականացնում են բոլոր երկրները։ Բոլոր երկրների առողջապահական համակարգերը բախվել էին մի անհայտ վիրուսի, անհայտ հիվանդության եւ մինչեւ այժմ էլ մենք շատ հարցերի ուղղակի պատասխաններ չունենք ու նման միջազգային հանդիպումների մասնակցությունը շատ լավ հնարավորություն է մեզ տալիս ոչ միայն ներկայացնելու մեր փորձը, այլ նաև եւս մեկ անգամ ամփոփելու, լսելու մեր գործընկերների կողմից իրականացված աշխատանքների արդյունքները եւ հետո դա օգտագործելու մեր երկրում։ Շատ լավ համագործակցություն է նաև իրականացվել առողջապահության համաշխարհային կազմակերպության հետ։ Մենք բազմաթիվ միջազգային կազմակերպությունների աջակցություն ենք ստացել այս ամիսների ընթացքում եւ բավականին մեծ շարքով Եվրոմիության հետ, ԱՄՆ-ի զարգացման ծրագրից, ՄԱԿ-ի գրասենյակներից, տարբեր կազմակերպություններից, ինչի համար մենք շնորհակալ ենք, որտեղ այդ ծանր ժամանակաշրջանում մենք նման աջակցություն ենք ունեցել, որ ավելի արդյունավետ է դարձրել մեր աշխատանքը։ Տիկին Նանուշյան, հիշեցնեմ, որ այս տրեյնինգ կենտրոնն էլ դուք եք բացում, տեսեք մենք ինչ լավ օգտագործեցինք սա, ես անունը դրել եմ Smart Room, որտեղ այստեղ այնքան ինտելեկտ է կուտակված այս գրքերի ձևով, ամեն ինչի ձևով, անverջ գնում են տրեյնինգներ, այնպես որ ուղղակի իրոք որ զուգահեռ նրա հետ, որ մենք այսպիսի համաճարակի մեջ էինք, իսկականից շատ լուրջ բան տեղի ունեցավ։ Եվ դեռևս շարունակվում է, բայց ոչ մի րոպեով չի կանգնում աշխատանքը, մենք ունենք առաջադիմություն եւ ես կարծում եմ, որ իհարկե ոնց որ ասում են թունելի վերջում լույսը արդեն տեսնում ենք, մեզ մնում է, որ դա կարողանանք լավ արդյունավետ կատարել, հատկապես պատվաստումները եւ 22 թվին մի տեսակ վերադառնանք մեր կյանքին։ Իհարկե մեր կյանքը փոխվել է փոքր-ինչ, ես հասկանում եմ եւ մեր քաղաքացիների դժգոհությունները, որ ստիպված պետք է դիմակով ման, գուցե նաեւ շատ հանդիպումներից, խնջույքներից մի քիչ պետք է խուսափեն։ Հեչել ված չի դա։ Նոր տարվա տոներն են մոտենում, ես հասկանում եմ, որ բոլորն էլ ցանկանում են
ուրախությամբ լցնել, դիմավորել նոր տարին ուրախությամբ, սակայն պետք է խնդրեմ ամեն դեպքում զգուշավորությունը պահպանել, որովհետև վիրուսի շրջանառությունը դեռևս շարունակվում է եւ մենք բոլորս ապահովագրված չենք։ Նամանավանդ եթե պատվաստված չեն, անպայման պատվաստվել եւ ապահով սկսել նոր տարին 2022 թվական։ Դե թույլ տվեք Տիկին Նանուշյան, ես էլ ձեզ շնորհավորում, ձեր նոր տարին, ձեր ընտանիքին ամենալավը 22 թվականին թող լինի, թող մամայի բացակայությունը տանը կարողանան համբերատար տանել, որտեղ դուք շատ պատասխանատու տեղ եք գտնվում, բայց ասեմ ձեզ, դուք ձեր գործը անում եք այնպես, ոնց որ դա ուղղակի sense հանգիստ ինձ թվում է դա իհարկե դա պրոֆեսիոնալիզմն է, ասեմ ձեզ, որ այդքան լավ տիրապետում եք ձեր աշխատանքը ու մեկ էլ որ լավ թիմ ունենք, որ իսկականից լավ էսպես ասած ամեն մեկը իր տեղում է, ճիշտ է։ Շնորհակալ եմ լավ խոսքերի համար, մեր բոլորին իհարկե ցանկանում եմ առողջություն, դոկտոր Դավիթ, ամենակարևորը այդ առողջությունն է, եւ մենք պետք է նաեւ ինքներս փորձենք ամեն ինչ անել պահպանելու մեր սեփական առողջությունը։ Իհարկե բժիշկները առողջապահական համակարգը միշտ պատրաստ են անտրտունջ աշխատելու, ցուցաբերելու, չգիտեմ, այն բոլոր բուժօգնություն, որ հնարավոր է, բայց մենք սեփական առողջությունը պետք է կարողանանք գնահատել եւ անպայման գնալ պատվաստվել, ինչը որ բոլորին խորհուրդ եմ տալիս անել։ Շատ շնորհակալություն Տիկին Շնորհակալություն։ Դե սիրելի բարեկամներ, ներկայացնում եմ ձեզ նաև մեր առողջապահության ազգային ինստիտուտի ամսագիրը գիտաբժշկական, սա առաջի համարն է, շատ հաջող է ստացվել, ասեմ ձեզ, տպագրվել են մեր ամբիոնի վարիչները, դասախոսները, շատ խորը գիտական աշխատանքներով այս ավանդույթը պետք է շարունակվի եւ իհարկե դա կաշխուժացնի գիտահետազոտական եւ կլինիկական աշխատանքը։ Այսպիսով, սիրելի բարեկամներ, ես ուզում եմ շնորհավորել գալիք նոր տարին, լինելով անուղելի լավատես, ես կարծում եմ, որ 22 թիվը պետք է լինի լավը, որովհետև մենք արդեն տեսանք լույսը թունելի վերջում, մեզ մնում է ուղղակի վստահել առողջապահության համակարգին, ղեկավարությանը, առողջապահության նախարարությունը արդեն գիտի ճանապարհը, ինչպես պետք է անել, դա ճանապարհը մենք չենք հնարել, ասեմ ձեզ, դա ամբողջ աշխարհն է անում, ես նկատի ունեմ կորոնավիրուսից ազատվելու, այսինքն համաճարակից ազատվելու խնդիրը, մեզ պետք է բավարար ձևով պատվաստվել, ուշադիր լինել բոլոր խորհուրդներին եւ ես ձեզ կարող եմ ասել, իմ կարծիքն է դա, որը կիսում են իմ հետ շատերը 2022 թվականին այս համաճարակը եւ համավարակը կավարտվի։ Շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։